Future չայտնի դարձավ, որ Հայաստանի Հանրապետության դիմումի հիման վրա մական վտանգության խորհրդում այսօր կքննարկվի Լաչինի միջանցքում ստեղծված իրավիճակը, սա ի դեպ Ֆրանսիայի Հանրապետության աջակցությունն է Հայաստանի Հանրապետության, նրանց ջանքերով է խոշոր հաշվով հարցը մտել մական վտանգության խորհրդի օրակարգ։ Նրան զուգահեռ ադրբեջանական կողմը տարբեր Telegram-յան սազանդարների միջոցով հայտարարում է, թե իբրև ինչ-որ անցակետ է տեղադրվել Լաչինի միջանցքի Շուշիի հատվածում։ Չնայած այս տեղեկությունները հաստատված չեն, բայց հայկական եւ արցախյան իշխանությունները առհասարակ երկու հայկական իշխանությունները պայքարել են եւ պայքարում են ամեն կերպ այդ անցակետի տեղադրումը չեղարկելու համար, հաշվի առնելով, որ եթե այն տեղադրվի, դա կնշանակի, որ խոշոր հաշվով Ադրբեջանը հասավ նպատակին եւ բաժանեց Արցախը Հայաստանից դրա հետ մեկտեղ, լրջորեն խորացնելով Զանգեզուրի միջանցք կոչված անհետեթության։ Հարցը մենք հետևում ենք իրադարձություններին, բաժանորդագրվեք, ալիքին կապի մեջ կլինեք։